Armenian Helicopters ընկերությունը համալրում է ուղաթիռների եւ փոքր ինքնաթիռների պարկը։ Հայաստանում փոքր ավիացիայի ձևավորումից կարճ ժամանակ անց պարզվեց լեռնային մեր երկրում այն անհրաժեշտ է։ Թռիչները հետաքրքիր է մեծ պահանջարկ գավայելում տուրիստների, Հայաստան եկող հյուրերի համար, ցանկություն ունեն Երևանը վերևից տեսնելու, ինչպես նաեւ մեր վանքերը, մոտակա գեղեցիկ տեղերը հիմնական այդ նպատակների համար է ծառայում։ Եղած 3 ուղաթիռին ու 1 ինքնաթիռին շուտով կմիանան երկրորդ ինքնաթիռը եւ 4-րդ ուղաթիռը։ Բացի զբոսաշրջային նպատակով ընկերությունն ակտիվ գործակցում է առողջապահության պաշտպանության արտակարգ իրավիճակների նախարարությունների հետ։ 2020 ընթացքում կատարվել է 22 թռիչք, որոնց 20-ը մեծահասակ պացիենտներն են, 2-ը եղել են երեխաներ շատ ծանր վիճակով։ Ամենադժվար անանցանելու ու հեռավոր կետից հնարավոր է հիվանդին տեղ հասցնել 1 ժամում, ասում է ընկերության կոմերցիոն տնօրենը։ Վերջին դեպքը Կոտայքի մարզում էր, երբ քամու բացակայության պատճառով օդապարիկը հայտնվել էր անանցանելի հատվածում։ Ընկերությունը մտադիր է զարգացնել փոքր ավիացիան, առավել ևս, որ ստացել են ներկերման մաքսատուրքից ազատման արտոնություն։ Մաքսատուրքից ազատումը տվեց մեզ հնարավորություն նորից գումար ներդնել եւ այդ գումարը խնայած գումարն էլ ավելացնել եւ ձեռք բերել մեր 4-րդ ուղաթիռը։ Շուտով թռիչքներ կիրականացնեն հարևան երկրներ։ Իդեպ ապրիլին առաջին թռիչքն են կատարել Արևմտյան Հայաստանի Վան քաղաք։ Թռիչքները միջազգային են։ Միջազգային թռիչքը լրիվ օրինական դրվի թղթաբանությունը կարգավորվում է։ Հիմա այդ թղթաբանական փուլում ենք, մոտ ժամանակներս արդեն կկարգավորվի ու կսկսենք թռիչքներ կատարել։ Ամեն ինչ պետք է անել, որ փոքր ավիացիան Հայաստանում զարգանա, ասում է ընկերության կոմերցիոն տնօրենը, ուղաթիռներ շահագործող հայկական ընկերությունը։ Տարածաշրջանում միակն է։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։